Ասուլիս ռուսական դրատավար միջոցների համար գլխավոր թեման Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն ու Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած պատերազմը։ Հայաստանը ռեկավարը հստակ շեշտադրումներ արել եւ կարեւոր փակագծեր բացել։ Հայաստանը քննարկում է Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման հնարավորությունը՝ հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Մեր օրակարգում այդտիսի տարբերակ կա։ Կա նաև Հայաստանի եւ Հարաբաղի միջեւ ռազմավարական համագործակցության համաձայնագրի ստորագրման տարբերակը։ Հնարավորություն կա ստորագրելու անվտանգության եւ պաշտպանության ոլորտում համագործակցության պայմանագիր։ Վարչապետի խոսքով բոլոր տարբերակները քննարկվում են եւ որոշումներն ընդունվումելու են հետագա զարգացումներով ու միջճար գործունեությունով պայմանավորված։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը Ռուսաստանի ռազմական միջամտության հնարավորությանը, Փաշինյանն ամառամասնել է, որ Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցում այդ հարցը չի քննարկվել։ Ի պատասխան ռուս լրագրողների հարցին վարչապետը վստահեցրել է. Հայաստանի զինված ուժերնի վիճակի են պաշտանել երկրի ամթանգությունը։ Մենք Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ չենք քննարկել Ռուսաստանի հնարավոր ռազմական միջամտությունը Ղարաբաղյան հակամարտությանը։ Մենք նաև դեռ կարիք չունենք օկտագորձել 102-րդ ռուսական բազայիներ ուժը, սակայն նման առراجտության դեպքում կան բոլոր իրավական հիմքերը։ Միաժամանակ Նիկոլ Փաշինյանը վերահաստատել է, որ Հայաստանը ցանկանում է որակապես նոր հարաբերություններ կառուցել Ռուսաստանի հետ, ինչ վերաբերում է Հայաստանի հապկին դիմել չդնելու մասին հարցին։ Վարչապետը նշել է. Հայաստանը դեռևս չի պատրաստվում դիմել Հապկին՝ հայ ադրբեջանական ճամանին ընդցած մարտական գործողությունների հարցով։ Հապկին դիմելը քաղաքական հարց է։ Մենք սերտորեն աշխատում ենք Հապկի հետ, բայց դժվար է խոսել այն մասին, թե որ դեպքում կդիմենք Հապկին։ Հայաստանը բոլոր հնարավոր միջոցներով կապահովի իր անվտանգությունը։ Հապկի հետ թե առանց Հապկի՝ դա արդեն այլ հարց է։ Հայաստանը չի քննարկում օտարերկրյա խաղաղապահների մուտքը Արցախ։ Հայտարարել է Նիկոլ Փաշինյանը եւ հավելել, որ ամեն ինչ կարվի, որպեսի ապահովի Հայաստանի ոթային ամտանգությունը։ Մեր երկրի ղեկավարը պատասխանել է նաեւ Ադրբեջանի զինուժի դեմ Իսկանդեր օպերատիվ մարտավարական հրթիռային համալիրների եւ SU-300 կործանիչների ղիրարման մասին հարցին։ Մեզ ամառ առաջնայինը մեր քաղաքացիների ու մեր երկրի անվտանգության ապահովման հարցն է։ Միաժամանակ մենք նաև իրավիճակն ավելի չբարձրացնելու խնդիր ունենք։ Հայկական կողմի գործողություններն ուղղված են տարածաշրջանի քաղաղության ու կայունության հաստատմանը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Հայաստանը միշտ էl պատրաստ է եղել Ղարաբաղյան հակամարտության քաղաքկարգավորման գործընթացին։ Նրա խոսքով Երևանն այսօր էl պատրաստ է բանակցել, սակայն մի բաց կա։ Հակառակորդ նույնիսկ առազինության ռազմական տեխնիկայի եւ կենթանի ուжи լուրջ կորուստներ, սակայն դա չի նշանակում, որ Հայաստանը պատրաստ է դառնալ ազգային շահերն ու սեփական անվտանգությունը վնասելու հաշվին։ Ռուսաստանցի լրագրողները Նիկոլ Փաշինյանից հետաքրքրվել են նաև թե պատրաստ թե հայաստանը վերանալ Երևան-Մոսկվա-Բաքու գագաթնաժողովին հայաստանի մասնակցության հնարավորության հարցը Փաշինյանի խոսքով այս բին ընթացող ակտիվ ռազմական գործողությունների ժամանակ այնքան էլ տեղին չի այդ մասին խոսել նա նաևըստայծրել է որ հայաստանը պատրաստ է հոկտեմբերի սկզբին ընդունել ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստը Երևանում Արալոյան էպիկենտրոն